Այսօր խոսելու ենք թշնամուն անձնապես դիմակայելու մասին։ Մենք խոսեցինք ինչպես ենք մենք որպես իրան դիմակայում աշխարհում, դիմակայում ենք Աստծո տան մեջ ինքը ինչա փորձում անի կամ ուզում անի, ինչի է ձգտում, բայց այսօր նաև խոսենք մեր անձնական կյանքում, հա, որտեղ մենք անհատապես ենք իրականում դիմակայում թշնամուն։ Ուրեմն պիտի ընթերցեմ 28-րդ գլխի Մատթեոս ավետարանի 16-ից 20 համարները։ 11 աշակերտներ գնացին Գալիլեա, այն լեռը, ուր Հիսուսը իրենց որոշել էր, ու երբ նրան տեսան, երկրպագություն արեցին նրան, չնայած ոմանք տարակուսեցին։ Եվ Հիսուսը մոտենալով խոսեց նրանց եւ ասեց. Ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում եւ երկրի մեջ։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերին աշակերտեցեք, մկրտեցեք նրանց հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Սովորեցրեք նրանց, որ այն ամեն բաները պահեն, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, եւ ահա ամեն օր ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ամեն։ Սովորաբար այս հատվածը ընթերցելուց 16 եւ 17-րդ խոսքերը դուրս են թողում։ Որը շատ սխալ է, որտեղ 16-17 խոսքերը հիմքն են, հա, այդ կոնտեքստն են, այդպես ասած, լրացուցիչ կարևոր տեղեկություն են տալիս 18-19 խոսքերին, եւ որ Հիսուսը մոտեցավ, ասաց ամեն իշխանություն ինձ է տրված։ Միշտ ընթերցում են այդտեղից։ Բայց շատ կարևոր է, որտեղ Մատթեոսը հատուկ նշել է, որ սա եղավ Գալիլեայում, այն լեռում, որտեղ Հիսուսը իրենց որոշել էր։ Այսինքն Մատթեոսը հստակ նշում է, որ դա հատուկ որոշված լեռ էր, ոչ թե գնաց միտեղ հանդիպեցին իրար, չէ, կոնկրետ լեռ էր, կոնկրետ որոշված, որտեղ Հիսուսը պիտի հանդիպեն։ Ու երբ որ տեսան երկրպագություն ներեցին, թե ոմանք տարակուսեցին, եւ Հիսուսը մոտեցավ եւ խոսեց իրանց։ Այս լեռի պայմանը շատ կարևոր է։ Ընդհանրապես Մատթեոսը լինելով ազգությամբ հրեա, հրեական պատմության, հրեական Աստծո, հա, գործել, ինչ որ Աստված գործել է հրեաների մոտ, հրեաների հետ, այդ իրականությանը յուրատուկ էր վերաբերում։ Ու հատուկ նշում է լեռի պահը։ Ինչու՞։ Որտեղ մինչև այդ Իսրայելի կյանքում տարբեր լեռներ են եղել։ Տարբեր փորձառություններ կա լեռան։ Օրինակ Մովսեսը լեռան վրա ընդունեց օրենքը, Աստված լեռան վրա հանդիպեց Մովսեսին։ Ու Հիսուսը կարծես նոր Մովսեսն է, որ լեռան վրա նոր հայտնություն է բերում, նոր ճանաչողություն է բերում, նոր օրենք է բերում, նոր Աստված ճանաչություն է բերում։ Լեռան վրա Եղիան էր հանդիպել։ Ու նոր տեսիլք էր ստացել։ Դա միայն այն չէ, որ Եղիան հանդիպեց եւ իր ծառայության վերաբերյալ տենց հորդորանք ստացավ, Աստված ասեց Եղիան ինչ գործ ունես վեր կաց, ես քո հետ եմ եւ այլն։ Չէ, իրականում Եղիան տեսավ, որ Աստծո գործը շարունակվում է։ Երբ որ ասեց կոծես Իսրայելի վրա, կոծես թագավոր սիրիացիների վրա, ասորիների վրա եւ կոծես քո փոխարեն մարգարե, իր գործը շարունակվում է ազգերի մեջ, Իսրայելի մեջ եւ ծառայողների մեջ, մարգարեական հոգին, մարգարեական գործը շարունակվում է։ Քեզանով չի վերջանում, հերկա, դու քեզ ինչի տեղ ես դրել, դու բրծար ամեն ինչ բրծավ, պես չի։ Ես իմ գործը շարունակում եմ, վերկաց շարունակի իմ գործի մեջ։ Ճիշտ ոնց որ Եղիան այդ նոր Աստծո տեսակետի, Աստծո գործելակերպի այնտեղում, որտեղ անհուսություն էր, վերջ էր կարծես, ու մեկ էլ Աստված գալիս ասում է վերջ չի, շարունակում է իմ գործը, կարող է քո տեսակետից վերջը։ Ու հիմա Հիսուսը, նույն անձը, որ դրանից առաջ մի լեռան վրա գոռացել էր Էլի Էլի լամա սաբակթանի, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Նույն անձը, որ դրանից առաջ մեկ այլ բարձր լեռան վրա փորձվել էր, երբ որ Սատանան ցույց տվեց ողջ թագավորություններ աշխարհի, չէ՞, եւ իրանց փառք ու ասեց, այս ամենը ինձ է տրված, ինձ է հանձնված, ում ուզեմ կտամ, ու եթե երկրպագես իմ այստեղ ես քեզ կտամ, դա լեռան վրա էր էլի։ Ու հիմա այդ լեռան վրա այդ փորձությունները անցած, փառքի փորձությունը, մենակ զգալու փորձությունը անցած մեկը, ասում ամեն իշխանություն ինձ է տրված։ Մենք բոլորս անցնում ենք լեռների փորձությունները։ Մենք բոլորս այդ ինչպես Հիսուսը դիմակայեց լեռան փորձություններին, մենք էլ ենք անցնելու։ Ու անցել ենք։ Շատերը հիմա այս պահին գուցե իրանց մենակ են զգում, ինչպես Հիսուսը խաչի վրա մենակ էր։ Ոմանք գայթակղվում են, ինչպես Սատանան գայթակղում էր նույն Հիսուսին մեկ այլ բարձր լեռան վրա աշխարհի փառքը ցույց տալով։ Մենք միշտ էլ դիմակայելու ենք թշնամուն։ Առայժմ թշնամին կա,
ու մենք լեռների փորձառություն ենք ունենալու այդ իմաստով։ Մենք ունենալու ենք թե իր կողմից մեզ գայթակղեցնելու, ինչ որ բանի տանելու, ինչ որ բան առաջարկելու փորձություններին, թե մենակ զգալու կարծես, երբ որ մեր շուրջը ոչ ոք չի լինի, ու խաչի վրա Հիսուսը մենակ էր։ Ում պատճառով էր մենակ այնտեղ, ոչ հոր պատճառով, թշնամու պատճառով։ Ու թշնամին հեռացրել էր բոլոր իրեններին, ու հակառակը այնտեղ մարդիկ են, որոնք ասում են իջի խաչից կհավատանք ես, սխալ մարդկանց էր դրել իր կողքը։ Ճիշտ մարդկանց հեռացրել էր, ովքեր պետք է ասեին մնա մենք քո հետ ենք, մնա մինչև վերջ, մնա մենք ստեղ ենք քո հետ, չվախենաս, չթուլանաս, մենք հավատում ենք դու ես մեր Մեսիան։ Մենք հավատում ենք, որ քեզանով է մեր փրկությունը, մինչև վերջ մնա հոր կամքին։ Դրանց հեռացվել էր, փոխարենը բերել էին իջի խաչից, դու Աստծուն ես ուսացել, դե հիմա իջի։ Ու թշնամին մեր կյանքում բերելու է սխալ մարդկանց ու տանելու է ճիշտ մարդկանց։ Մենք անցնելու ենք այդ փորձառությունները ու անցնում ենք։ Չնեղվեք երբեք։ Չնեղվեք երբեք։ Դրանք Աստծո հետ ապրելու, Աստծո կյանքը ապրելու, Աստծո մեր ուզած այն վերջին լեռը, որտեղ կլնես ու կասես ամեն իշխանություն ինձ է տրված, քո չափի մեջ, քո համար, որովհետև այնտեղ հասնելու համար այդ երկուսը պետք է անցնենք։ Պետք է անցնենք այդ գայթակղությունների փորձառությունները, ու պիտի անցնենք մենակ զգալու, լքված լինելու փորձառությունները, որպեսզի այնտեղ մի օր հասնենք այն մյուս սարին։ Այդ սարի վրա էր, չէ՞ որ սատանան ցույց տվել։ Պատկերացնում եք այն առաջի փորձությունը, որ ցույց տվեց աշխարհը իր փառքով, թագավորությունները, միտեղ, չգիտեմ, Ապոլոնն է պաշտվում, միտեղ Քրիշնան է պաշտվում, միտեղ չգիտեմ ով է պաշտվում, ու ասեց այս ամենը իմն է, ճիշտ ոնց որ Աստված կասեր իր տաճարի համար։ Սա իմ տաճարն է, ինձ են պաշտում։ Ու հիմա սատանան ցույց է տալիս աշխարհը, ճիշտ աշխարհը իր տաճարն էր, որտեղ իրան էին պաշտում։ Դա իր ներկայության, իր գործի եւ իր պաշտամունքի վայրն էր, որտեղ պաշտում էին իրան, որտեղ գործում էր ինքը եւ որտեղ իր ներկայությունն էր, աշխարհը սատանայի տաճարն էր կարելի ասել։ Եվ որ Հիսուսը նայում էր այդ աշխարհին, գիտեք ինչ էր տեսնում, որ մի օր պիտի կատարվի այս խոսքերը։ Համբակումի 2:14-ը։ 13-ում ասում է, հա սա զորած Տիրոջ կողմից չի արդյոք, որ ժողովուրդները կրակի համար են աշխատում եւ ազգերը պարապտեղ են հոգնում։ Ճիշտ այն ինչ որ սատանան ցույց տվեց։ Ունայն պաշտամունքը, սուտ պաշտամունքը, կեղծ պաշտամունքը, կեղծ փառքը, որտեղ երկիրը Տիրոջ փառքի գիտությունով պիտի լեցվի եւ ինչպես ջրերը ծովն են ծածկում։ Հիսը տեսնում էր թե առաջի մասը մարգարեության, որ ազգերը ունայն սուտ, կեղծ ստից բանի համար են գործում ու հոգնում, ջանք անում։ Աշխարհը ընկած է նյութական զվարճանքների, չգիտեմ, նյութական հարստությունների հետևից, իրարից փառք փնտրելու հետևից, ու այդ ամենը զուր տեղ է, կրակի համար ասում եմ, որտեղ մի օրը կգա կրակով կհայտնվի այդ ամեն բոլոր գործերը, աշխարհը եւ իր մեջ եղած բոլոր մարդկային գործերը ինչ պիտի լինեն, պիտի այրվեն։ Ազգերը կրակի համար են գործում։ Ու Հիսուսը երբ որ նայում էր, ոչ թե տեսնում էր այնտեղ փառք, ձգտելի ինչ որ բան, դրա համար դա իրան չէր գայթակղացնում։ Ինքը տեսնում էր, որ մի օր այս նույն աշխարհը պիտի լեցվի Աստծո փառքի գիտությունով, իրական պաշտամունքով Աստծո։ Ու այսօր երբ որ մենք երգում ենք մեր փառաբանության խումբի, այսօր ողջ ծառայությունը շատ մարգարեական էր։ Բոլոր ազգերը պաշտում են քեզ։ Հիսուսը դա էր տեսնում, որ մի օր պիտի այդ նույն սարից ինքը հրճակի, գնացեք բոլոր ազգերին աշակերտեք, որտեղ փոխվեց իրականությունը։ Հիմա աշխարհը սատանայի տաճարը չի ել, հիմա աշխարհը Աստծո տաճարն է դարձել։ Հիմա մենք ենք լցնելու այդ աշխարհը, լցնելու ենք իր փառքով, իր ներկայությունով, իր գործով։ Ասեք ամեն, հալելույա։ Աստծուց հնարավոր չի գողանալ, ասեմ ձեզ։ Աստծո մոտ հզորից, ինքը Հիսուս ասեց, հզորից միթե հնարավոր է գողանալ մի բան, երբ որ ինքը իր զենքերով ամեն ինչ պատրաստ է։ Աստծուց հնարավոր չի գողանալ ոչինչ։ Դա համար նույնիսկ ինքը Հիսուսը գրված է Ֆիլիպպեցիներին 2 գլխում հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այդ
Խլելու բան չկա, չես կարող խլել Աստծուց, ինչը քոնը չի իրականում։ Դու չես կարող տանել մի բան Աստծուց, ինչը քեզ չի տրված։ Ինչը դու փորձեցիր տանես Աստծուց, ինչը քոնը չի արդեն, ինչը Աստված կոչել է իրենը, կամ կոչնչանա, կամ կկորցնես։ Եվ որ Աստված Իսրայելին մանանա տվեց, ասես նայեք, հավաքեք ինչքան ձեզ պետք է այդ օրվա համար։ Եթե ավել հավաքեցիք, չի մնալու։ Դե աչկացակ մարդիկ այն հաստատ կամ անվստահ կամ անհավատ, չվստահեցին Տիրոջը, ոմանք շատ հավաքեցին, քան անհրաժեշտ էր։ Ու ինչ եղավ։ Որդնեց։ Ու պատկերացնում եք, իսրայելացին հավաքել, մի քիչ շատ հավաքել, մարդս կարող է Աստված վաղը մոռանա քիչ լինի։ Կամ այն մեկը շատ մի քիչ շատ հավաքեցին։ Աստված նայում։ Էլի հավաքի, էլի։ Ու երբ որ մեկ էլ բացեցին, հələ մի հատ գնաց ստուգի լտես ոնց է, գնաց որդնել է։ Պատկերացնում եք Աստված որդնել է։ Գիտեք ինչքան որդնած բաներ ունենք մեր կյանքերում, որը մերը չի, մեզ չի տրված, բայց մենք դա պահել ենք, մենք ձգտել ենք, դրանք ձեռք ենք բերում, ուզում ենք դա։ Դա մեր սրտում ենք պահել գուցե, կարող է քո տանը չի, քո սրտում է, բայց դրանք որդնելու են ու որդնել են։ Ու երբ որ մի բան որդնում է, նեխում է, ինչ անում, փիսոտ է գալիս, չէ, նեխում է, չէ, վատ բան է կատարում։ Գիտեք ինչքան տենց վատ բաներ կա, մեր կյանքից երբեմն ատելություն, նախանց, չարություն, չկամություն, բամբասանք, չարախոսություն, գիտեք ինչու է այդ վատ հոտերը գալիս, որտեղ պահված բան կա, որը մերը չի իրականում։ Մենք թաքցրել ենք դա։ Մենք, օրինակ, դու ունես քո կնոջը կամ քո ամուսնուն, նա է քո բաժինը, չէ՞։ Բայց դու սրտում այլ ակնկալիք ունես, այլ ցանկություն ունես, այլ երազանք ունես, այլ կնոջ, այլ տղամարդու։ Մի օր ինքը նեղելու է։ Ու ինչ ես անելու։ Կնոջը վիրավորելու ես, ցավացնելու ես, համմատելու ես անընդհատ։ Այդ հոտը գալու է, չես պահելու իրան։ Փոխանակ ընդունես ինչ որ Տիրոջինն է, քեզ տրված։ Ու երբ որ ընդունում ես Տիրոջից քո տրվածը, դու վայելում ես։ Իդեպ մի բան էլ ասեմ, անցած, թե նախանցած Կիրակի խոսքից փոքրիկ բաներ առաջացել, որ փնտրին ինչը քոննա ավելին մի փնտրել։ Այս նույն մտքի մեջ է, նույն հոգու մեջ է։ Այն ինչը քոննա Տիրոջից շատացրա, աճի տեղ, առավելացրա, զարգացրա, Տեր ասում է չվաններդ երկարացրա, վրաններդ մեծացրա, ամբարներդ մեծացրա։ Քեզ տրված բանի մեջ, քո տրված բաների մեջ շատացրա։ Քո հարաբերությունների մեջ, քո աշխատանքի մեջ, պարգևիդ մեջ, ծառայությանդ մեջ, հա, ինչը քեզ է տրված, շատացի ավելացիր։ Պողոս այդպես էլ ասում է, շատացեք Տիրոջ գործի մեջ, հա, ձեր ծառայությանի ավելանանք այդտեղ։ Ինչը մեզ տրված է, գիտենք սա Տիրոջից մեր է տրված, այդտեղ ավելանանք։ Բայց երբ որ ես ու դու փորձում ենք բաների մեջ ցանկանալ, ձգտել ունենալ բաներ, որը մերը չի, մենք թշնամու տեղ ենք տալիս։ Ինչի հոդան սկսեց գողանալ։ Գրված է, չէ, ու դա սկսեց գողանալ գանձանակից։ Դա համար հետո սատանան դրեց իր սրտում, իրավունք ունեցավ դնելու, որտեղ ցանկացած ավելին, քան իրենն էր։ Վերջի պատվիրանն ինչն էր, մի ցանկացի։ Ուրիշի ոչինչին մի ինչը քոնը չի, քեզ չի տրված, մի ցանկացի, որտեղ դա դուռ է։ Եթե մենք խոսում ենք թշնամուն դիմակայելու մասին, եկեք սկսենք ճիշտ տեղում, ճիշտ կարգավորումներ անելուց, գտնելուց աստվածային մեզ տրված բաները ու դրանց մեջ հաստատուն մնալուց, դա աճեցնելուց, դա զարգացնելուց։ Քո ընտանիքի թոք տար, քո ընտանիքի մեջ, քո կնոջ, քո ամուսնու հարաբերության մեջ շատացի։ Որտեղ ավելինը տեղ ես տալու թշնամուն գործելու համար։ Աստծո հնարավոր չի գողանալ։ Դա համար Աստված նույնիսկ Իսրայելին Մաղաքիա մարգարության մեջ ասում է դուք գողանում եք ինձանից։ Շատերը այսօր դա վերաբերում են նոր կտականում 10-րդը գողանալուն, նոր ուխտում չունենք 10-րդ, բայց եթե Տերը քեզ բան ասել տալու իրան, տուր։ Չտվեցիր, այդ ֆինանսը կորելու է։
կտաս դեղին, կտաս, չգիտեմ, ուրիշ բանին, փորձանքին կտաս, վթարին կտաս, եթե չտվեցիր Տիրոջը, որտեղ Տիրոջից չես պահի։ Եթե մի բան Տիրոջինն է, ոնց որ այդ փառքը Տիրոջինն էր, պետք է տալ Տիրոջը։ Ուրիշ ոչինչին չի, ինչը ուրիշ բանի է տրվում, կրակի բաժին է դառնում։ Կրակն է տանելու։ Կրակը տարբեր ձևեր կունենա, բայց այդ կրակը գա ու կտանի։ Ինչը Տիրոջինն է, մենակ ինքն է, որ վերադարձում է կամ տրվում է Տիրոջը, դա ձեռք բերում է։ Մնացած ամեն ինչը կորուստ է իրականում։ Մնացած ամեն ինչը կորցնելու ենք։ Իմաստ չունի սիրտ կյանք, ժամանակ, եռանդ, հա, դնել բաների վրա, որոնք կրակի բաժին են դառնալու։ Ինչ է Տերը քեզ ասել, որ նա քոնն է, որ նա իրանը։ Տուր Տիրոջը իր ասածը։ Ինձ երբեմն ասում են, բա որ դուք չեք հարուզում 10-րդ, ո՞նց եք, բա չեք վախենում, որ մարդիկ չեն տա։ Ես 10-րդ չենք հարուզում, բայց մենք Տիրոջը տալը հարուզում ենք։ Որտեղ դա Տիրոջ պայմանն է։ Տիրոջը տուր այն, ինչ որ Տերը ուզում է քեզանից։ Հիմա կարող է այսօր ոչ թե 10-րդ տա ուզում, ամբողջն է ուզում։ Ուզում է վստահես իրան։ Մյուս կիրակի, մյուս շաբաթ կամ մյուս ամիս կարող ասի պահիր ընտանիքիդ։ Ուզում եմ ողջ գումարը ծախսես քո երեխեքի համար։ Քո ընտանիքի համար, օրինակ։ Որովհետև մեր կյանքը Աստծո հետ հարաբերության կյանք է։ Դա կանոնների, օրենքներ կատարելու կյանք չի։ Մենք Աստծո հետ հարաբերության մեջ ենք ապրում։ Եվ տալիս ենք, եւ վերցնում ենք, ինչ որ ինքը տալիս է եւ ինչ որ ինքը վերցնում է։ Դա հարաբերության խնդիր է, դա օրենքի խնդիր չի։ Փառք Աստծո, այսօր եկեղեցին իր հավատարիմների միջոցով, ովքեր հավատարիմ լսում են Տիրոջ եւ ապրում են Տիրոջ հետ, հոգում է իր կարիքները, եւ ոչ միայն իր կարիքները, մենք այսօր շատ այլոց կարիքներ ենք հոգում, որտեվ եկեղեցին լսում է Տիրոջը։ Որպեսզի Հիսուսը ուղարկեր մեզ, պիտի 3 բանի հարց լուծեր։ 3 բաներ, դրանք 3 խնդիրներն են, որոնք անկման պատճառ դարձան։ Անկումը հնարավոր դարձավ 3 բաների շնորհիվ, կամ միջոցով, շնորհիվը ընտրական բառ է։ Առաջինը դա դրդողը։ Սատանան խոսեց, չէ, դրդեց։ Երկրորդ հնարավորությունը, միջավայրը, գայթակղության, ծառը պիտի լիներ այնտեղ, արգելված ծառը։ Ինչ որ բան պիտի արգելվեր, եւ ինչ որ բան պիտի լավ լիներ, լավ թվար գոնե, հա։ Եվ երրորդը բնությունը, մարդկային բնությունը պիտի հակված լիներ, գոնե ունակ լիներ, ազատ կամքի հնարավորություն պիտի լիներ։ Դա որ ասում են, ինչ է Աստված ազատ կամք տվել, եթե ազատ կամք չլիներ, սեր չէր լինի։ Հավատք չէր լինի, հավատարմություն չէր լինի։ Բոլոր այն առաքինությունները, որ մենք գնահատում ենք անձի մեջ, սեր, նվիրում, հավատարմություն, դրանցից ոչինչ չէր լինի։ Ուզում եք այդպիսի կյանք։ Լինենք ռոբոտիկ, հա, ինչ որ մեխանիզմներով, ինչ որ կանոններով շարժվող, չէ։ Մենք սիրում ենք անկեղծ սիրվենք, սիրենք, չէ, ու դա լինի ազատ, անկեղծ, բխի անձի որոշումից, ընտրությունից, ցանկությունից։ Հիմա որպեսզի Հիսուսը ուղարկեր մեզ դիմակայելու այդ հրամանը գնացեք հիմա վերջ աշխարհը մերն է, իմն է։ Ամեն բան ինձ տրվեց երկնքում երկրի վրա, գնացեք, մեր համար պիտի այդ 3 հարցերը լուծեր։ Նախ նայեք եկեք դրդիչի հարցը։ Լավ, եկեք բնությունից սկսենք։ Բնության հարցը կարևոր հարց էր։ Մարդը ընկած բնությունն էր։ Եվ ընկած բնությունով մարդը չէր կարող իր Տիրոջը սատանային, ով այդ բնության տերն էր, դեմ գնալ։ Դավար հին ուխտում չկար սատանայի դեմ կռիվ, սատանայի դեմ պայքար, որտեղ բոլորը իր հպատակներն էին, բոլորը իր բնության որդիներն էին, այդպես ասած։ Պողոս առաքյալը հստակ է դա նկարագրում Եփեսացիների 2-րդ գլխում, եւ որ ասում է պիտի ընթերցեմ 4-ից 8 2-րդ գլխի։ 2-ից լավ ընթերցենք։ Լավ 1-ից ավելի լավն է։ Եվ դուք որ հանցանքների եւ մեղքերի մեջ մեռած էիք, որոնց մեջ մի ժամանակ քայլում էիք այս աշխարհի բռնած ճանապարհով, այս օդի իշխանության իշխանի պես այն ոգին, որ հիմա ապստամբության որդիների մեջ ներգործում է,
որոնց մեջ մի ժամանակ մենք ամենքս էլ քայլում ենք մեր մարմնի ցանկություններով եւ մեր մարմնի մտքի ուզածն ենք կատարում եւ բնությամբ բարկության որդիներ ենք, ինչպես ուրիշները։ Բայց Աստված որ մեծ է ողորմությունով իր առած սիրո համար, որով մեզ սիրեց, երբ հանցանքների մեջ մեռած էինք, մեզ Քրիստոսի հետ կենդանացրեց եւ նրա հետ հարություն տվեց եւ նրա հետ նստեցրեց երկնավորների մեջ Քրիստոս Հիսուսով, որպեսզի գալիք դարերի մեջ ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսով մեր ցույց տված քաղցրությունով, որտեղ շնորհքով եք փրկված դուք հավատքի միջոցով եւ սա ոչ թե ձեզնից է, այլ Աստծո պարգևն է։ Ամեն։ Որոնք կան բնության բարկության որդիներ եւ մենք մի ժամանակ դրանց հետ ենք, բայց Աստված մեզ ինչ արեց, հարություն տվեց, մեզ կտրեց եւ մեզ նոր բնություն տվեց։ Մենք արդեն մասը չենք կազմում այդ բնության բարկության որդիների, որոնց մեջ սատանան ներգործում է եւ իրանք իմանալով կամ չիմանալով կատարում են իր կամքը եւ ապրում են իր կամքի անմատ։ Բնականաբար չէին կարող իրենց տիրոջը, իրենց հոգեվոր հայրը, ճակերտավոր սատանային դեմ գնային, որովհետեւ իր բնությունն էին կրում։ Մենք կարող ենք, որովհետեւ մենք ուրիշ հայր ունենք, մենք երկնային հայր ունենք։ Մեզ Աստված հարություն տվեց, մեզ նոր բնություն տվեց, դա Քրիստոսի բնությունն է։ Նավար սատանան մեր մեջ ներգործելու հնարավորություն չունի։ Որտեղ մենք իր որդիները չենք բնությամբ։ Բնության հարցը Աստված լուծեց մեր համար։ Ու բնությամբ բարկության որդիները քայլում են օդի իշխանի ներգործությամբ, մենք քայլում ենք ինչպես Սուրբ Հոգիով։ Հալելույա։ Չգիտեիք։ Մենք քայլում ենք հոգով, ի տարբերություն նրանց, ովքեր քայլում են էլի հոգով, առանց ոգիով, բայց այլ ոգիով։ Դա մեր արտոնությունն է որպես որդիներ, քայլել Սուրբ Հոգիով։ Ու սատանան մեր բնության մեջ բաժին չունի։ Հիսուս ասում է, սա գալիս է այդ օդի իշխանը եւ իմ մեջ ոչինչ չունի։ Ինքը մեր մեջ հիմա ոչինչ չունի, որտեղ մենք բնությունով իրենը չենք արդեն։ Դավար իրավունք ունենք, մեր բնությունով մեր կարգավիճակի հարցը լուծվեց։ Դավար մենք հիմա երկնավորներում ենք նստած Քրիստոսի հետ։ Դավար Հիսուսը կարող էր ասել ինձ տրված իշխանությունը գնացեք ուրեմն։ Որտեղ մենք նույն իշխանությունն ենք կրում, նույն կարգավիճակն ենք կրում։ Բնությունը կարգավիճակի խնդիր ունի։ Ցանկացած Աստծո արարած ունի իր բնությունը, որը որոշում է իր կարգավիճակը։ Հրեշտակներն իրենց բնություն ունեն, դրա համար ունեն իրենց կարգավիճակը, հրեշտակների մեջ էլ կան տարբեր կարգավիճակներ, իշխանություններ, պետություններ, կառավարություններ եւ այլն, երկնավորների մեջ։ Կենդանների մեջ կան տարբեր բնություններ, հա, տարբեր կարգավիճակներ։ Հիմա մեզ տրվել է առավելագույն կարգավիճակը, որտեղ մեզ տրվել է առավելագույն բնությունը։ Ով պետք է ումից վախենա։ Ինչ զարմանալի են քրիստոնյաները, որոնք վախենում են սատանայից։ Այդ սատանան մեզանից պիտի վախենա։ Ուրեմն մենք ենք այնտեղ։ Մեր բնությունը հիմա ավելի բարձր է, քան իրան է, մեր կարգավիճակը ավելի բարձր է, քան իրենը։ Մենք իրավունք ունենք արդեն գնալու խլելու աշխարհը։ Ու այն աշխարհը, որ առաջ իրենն էր, հիմա Տիրոջինն է ու մերն է։ Դավար այո, այդ նույն հավաքարարը մյուսը Տատո ջան, բոլոր մեկերը ոչ մեկին, ով կանչված է եւ ընտրված է, չենք թողելու ստեղ։ Ոչ մեկը իրենը չի լինելու։ Բոլոր Աստծուն են լինելու։ Որի համար էլ ավետարնելու ենք, հիմա գանք դրան։ Բնության բարկության որդիները քայլում են աշխարհի ճանապարհով, այդպես ասում, աշխարհի ճանապարհով, աշխարհի ձևով, աշխարհի սովորությունով։ Բայց Պողոսը նույն երբ ասում է, դուք այլևս չքայլեք այնպես, ինչպես իրենք են քայլում։ Որտեղ մենք ուրիշ ճանապարհ ունենք, ուրիշ ընթացք ունենք, ուրիշ հարաբերություններ ունենք, ուրիշ որակներ ունենք։ Եթե աշխարհում գայլային հարաբերություններ են, ով ումից կարողանում է խլում է, խաբում է, կեղեքում է, գցում է, մենք ուրիշ հարաբերություններ ունենք։ Մեր հարաբերությունները իրար լրացնելու, բաժնեկցելու, սովորեցնելու, օրհնելու, բարձրացնելու, խնամելու, հոգ տանելու հարաբերություններ են։ Աշխարհում թույլը վայ իրան, կուտեն իրան, Քրիստոսի մարմնի մեջ թույլերին ինչ է տրվում, Պողոս ասում է պատիվ է տրվում ավելի, արտոնություն է տրվում, հորտություն է տրվում։ Լրիվ հակառակն է մեր ճանապարհը աշխարհի ճանապարհից։ Ու վայ են եկեղեցիները, որոնք աշխարհի ճանապարհով են շարժվում։ Որտեղ մարդը գալիս է աշխարհից ու զգում է իր նույն աշխարհում, որ նույն մրցակցությունը, նույն գծնելը, նույն, չգիտեմ,
ով հարուստ է, լավն է, ով աղքատ է, բանի տեղ չի անցնում։ Եթե նույն բանն է տեսնում եկեղեցում, վայ այդ եկեղեցուն։ Ցանկացած մեկը պետք է նայի եկեղեցուն ու ասի, «Վաու, էս ի ձեր մա, էս որտեղից sense բան»։ Չի կարաս այս բան պատահի, չի տեղավորվում մարդու մտքի մեջ։ Եթե դա չի տեսնում հարաբերությունների, արժեքների վերաբերմունքի մեջ, ուրեմն մի բան է ինչի է եկեղեցու, մի բան չէ, լիքը բան ինչի։ Փաստացի։ Ամեն ինչ գալիս է այդ կարգավիճակից, եթե հավատում ենք, որ մենք Աստծո որդիներ ենք ու փոխված է մեր բնությունը ու կարգավիճակը, ուրեմն մեր կյանքն էլ փոխվում է համապատասխան։ Ինչպիսին տեսնում ենք Աստծո մոտ, այդպիսին պիտի կառուցենք կյանքը։ Ինչ կա Աստծո մոտ։ Երրորդությունը ինչպիսին է։ Ներդաշնակ, իրար բարձրացնող, իրար ծածկող, իրար փառավորող, չէ, իրար, ոչ թե իրարից, այլ իրար։ Հայր փառավորի քո որդին, որ քո որդին էլ քեզ փառավոր։ Ոչ թե փառավորի, որ քո որդին փառավորված լինի, փառավորի, որ քեզ փառավորի։ Այսինքն փոխադարձաբար իրար փոխանցելու, իրար բաժնեկցելու իրականությունն ու կյանքն է։ Այդ բնության կարգավիճակը նշանակում է ինքը չի կարող գա ուղղակի փսփսակո ականջին ինչ-որ բաներ։ Ինչ-որ զգացումներ քեզ տա, ինչից այսօր քրիստոնյաները վախենում են, ինչ-որ զգացումից է, ոչ հարից չի սա, միտք եկավ, ոչ հարից չի, հանգիստ եղի։ Ոչ միտք, ոչ զգացում ինքը իրավունք չունի տա քեզ, դու ուրիշ կարգ դու դեռ ես, երկնավորներում ես, Քրիստոսի մեջ ես։ Հա, քո միտքը, քո բնությունը կարող է քեզ միտք էլ տա, քո հին ընկածը, բայց ոչ սատանան։ Դա հենց ճանապարհ է, մենք անցնում ենք, նորոգվում ենք։ Դա համար այն հինը կարող է աշխատել, գործել, դրսևորվել, հին սովորությունները, հին մտածելակերպը, բայց դու արդեն իր վրա իշխանություն ունես։ Չպետք է վախենաս դրանից, իշխիր դրանց վրա։ Բնության հարցը լուծված է, ու սա կարևոր է այն իմաստով, որ սա հավիտենական լուծված հարց է։ Քո ու իմ բնության հարցը հավիտենական լուծված հարց է։ Քո ու իմ բնության հարցը հավիտենական լուծված հարց է։ Դու փորձություններ կունենաս, կունենաս ու կարող ավելի խիստ փորձություններ ունենաս, իրանցից ոմանց մեջ նույնիսկ կարող ընկնես, մեղանչես եւ այլն։ Բայց քո բնության երկարքավիճակի հարցը չի փոխվելու։ Բնության հարցը ապահովել է Աստված։ Ինձ ու քեզ չի թողել։ Ինքը սկսել է, ինքը պլանավորել է, ինքը սկսել է, ինքը ավարտելու է։ Այս հարցը մեզ, այն որ մեկ-մեկ երեխեք ասում են, մամ կլինի, ես խմորեղեն թխեմ, մայրը ասում է կլինի, բայց իրական ամեն ինչ մաման է անում։ Չէ՞։ Ջերմաշտանը մաման է դնում խմորի պրոպորցիաները մաման անում, երեխային մենակ ասում է, այսի տուրենի վերցրա, այսի բերենի տար, չէ, այսի ստեղ լցրա, խառնի, օ, իմ բալիկը խմորեղեն է թխելու, ինքը բոլոր հարևաններին պատմում է, ես խմորեղեն եմ թխել։ Ապրես, շատ լավ ստացվել, հրաշալի է։ Ճիշտ այդպես է, մենք անում ենք բաներ ու պետք է անենք, ալելույա, ամեն, բայց դրա վրա չի թողնված մեր հաջողությունը, մեր ով լինելը գալիս է իր արածից, եւ ով այնքը ոչ թե մեր արածից եւ ով ենք մենք։ Մյուս հարցը, արագ գնամ առաջ, շատ դրդիչի հարցը, բնության հարցը Աստված լուծեց։ Ուրեմն դրդիչի հարցը էլի Աստված է լուծել։ Դրդիչը սատանան է, փորձողը, ով դրդեց անկման։ Լուծեց ինչ իմաստով։ Խաչի վրա գրված է Կողոսացիս 2:14-15-ն, որ զինաթափել է թշնամուն ամբողջապես, խայտառակար է։ Ու ինքը մեր դեմ էլ զենք չունի, իմ ու քո դեմ կարողություն չունի։ Ինքը հիմա ժամանակավոր աշխարհում է, որտեղ Աստծուն պետք է մեզ կրթելը, մեզ պատրաստելը, մաղելը, ով հավատարիմ չի, Աստծուն պետք է, մենք իմանանք ով է, որ էլ երբեք Աստծուն հավիտենության մեջ չհարցնենք, Տեր, բա ինչի սա չկա, նա կա։ Ինչի սրան ընտրեցիր, նրան չընտրեցիր, ինչի սրան տարել ես, նրան թողել ես։ Որովհետև եթե փորձիչը չլինի, դրդիչը չլինի, ինչի երևա ով արժանի, ով չէ։ Մեզ պետք են փորձությունները։ Այդ փորձությունները մեզ ավելի լավ են դարձնում, կամ ավելի վատն են դարձնում, որ հետո ավելի լավը դարձնեն։
Ինչպես եք զգացել ձեզ անկումներից հետո։ Տրորված ընկած, բայց հետո մեկ է որոշել եք վերջ, սա վերջին անգամ էր։ Մինչև այդ չեք որոշել վերջին անգամ էր, մինչև այդ խաղ եք անում, բայց հենց ընկակ ու շատ վատ եք ընկնում, հա, այն որ ջարդը փշուր եք լինում, ասում եք վերջ, սա վերջին անգամ էր։ Բա լավ չի, որ մի հատ որոշում տեղ եք ունենում, որը դա վերջին անգամ է լինելու։ Իհարկե շատ լավ, ու Տերը ասում է այո, սա վերջին անգամ էր։ Ես էլ եմ համաձայն վերջին անգամ լինի։ Ու մեր ամենավատ տեղերը կարող են ամենալավ տեղերը լինել։ Մեր էլի լամա սաբակտանի տեղը կարող է հաղթության տեղը լինի, որոշման, ձեռքբերման, գլորման տեղը լինի, որտեղ մենք արդեն ուրիշ կողմ ենք շարժվում, ուրիշ ձև ենք շարժվում։ Դա համար դրդիչը պետք էր ու պետք էր նման դրդիչ, այդ փորձողը պետք է կատարյալ փորձող լիներ։ Նկատելիք ինչի Աստված թույլ տվեց, որ այդ կատարյալ հրեշտակը դառնա կատարյալ թշնամի։ Աստծուն պետք էր կատարյալ թշնամի։ Լավագույն թշնամին է մեզ տվել Աստված, հավատացեք ինձ։ Հնարավոր տարբերակներից լավագույնին է տվել։ Ընդհանրապես Աստվածի շուտ տալիս է լավագույնն է տալիս։ Այս դեպքում էլ լավագույն հնարավոր թշնամուն է տվել։ Խելացի, ամբողջապես մեզ ատող, խնայելու բիծ չկա իր մոտ։ Ինչպես Աստծո մոտ չկա դառնալու շուք, Աստված կատարյալ սեր ու բարություն է, ինքը կատարյալ ատելություն է։ Հույս չդնեք իր վրա, որ ինքը կարող է ինչ-որտեղ վրիպի, ինչ-որ բան խնայի ձեզ, ինչքան տեղատրված իրան մինչև վերջ կգնա։ Ու դա շատ լավ է, թե չէ մեզանից շատերը մինչև հիմա մեղքի հետ խաղ էին անելու։ Կորստի գիտակցումը չէինք ունենալու, Հիսուսի այրանգինը չէինք գնահատելու։ Դա համար մեզ պետք էր կատարյալ թշնամի։ Աստված մեզ տվեց այդ կատարյալ թշնամու, բայց մեզ տվել է կատարյալ իշխանություն այդ թշնամու վրա։ Ինքը լուծել է թշնամու հարցը։ Հիմա թշնամուն չի կարող անձամբ ինվոքով վրա հարձակվել, ինչպես կարող է հիմա ապստամբության որդիներին, մեզ միակ բանը, որ մեզ կարող անել, մեր շուրջը միջավայր ստեղծելով, գործելով իր որդիների միջոցով, անձամբ մեր վրա չի կարող գործել, բայց կարող գործել իր որդիների միջոցով։ Դա համար որ մենք տեսնում ենք տարբեր խնդիրներ անհավատ աշխարհից եկեղեցում։ Երբ որ ցավոք տեսնում ենք ինչպես են ամուսինները դավաճանում իրենց կանանց կամ հակառակը, երբ որ տեսնում ենք պարտներները խաբում են իրար, եւ հավատացյալը վստահել է, անհավատը խաբել է։ Ինչու՞։ Որտեղ նա հավատարիմ էր իր հորը։ Հավատարիմ գործեց այնպես, ինչպես իր հայրը դրդում էր իրան։ Ես չեմ ասում բոլոր անհավատներն այդպես են, բայց հիշենք, որ Սատանան շարունակում է գործել իր որդիների մեջ, եւ իր թիրախը մենք ենք։ Մենք ենք։ Մեր ընտանիքներն են, մեր առողջությունն է, մեր բարեկեցությունն է։ Թշնամին կա այնտեղ, չխաբվեք։ Կատարյալ թշնամի կա այնտեղ, ու կատարյալ ամեն առիթը օգտագործելու է։ Թե որպես անհատներ, թե որպես համայնք մեզ քանդելու։ Որոշներ ունենալու են անձնական փորձառություն։ Ես ունեցել եմ, կարող դուք էլ ունենաք։ Թշնամու այդպես կոչված հարձակումների փորձառություններ։ Դա կարող են գիշերային տեսիլքներով լինել, երազներով լինել, անմիջական ինչ-որ դրսևորումներով լինել։ Ու կարող է հարց առաջանա, բա ինչի Աստված թույլվել, ուրեմն ինքը ունի իշխանություն։ Ոչ, ինքը չունի իշխանություն, բայց Աստված օգտագործում է իրան մեզ ինչ-որ բաներ սովորեցնելու համար։ Եթե քո կյանքում ինչ-որ խնդիր կա, որը Աստված խրատել է, խոսքով խոսել է, քո եկեղեցում ասել են, քարոզը լսել ես, բայց գլուխդ չի մտել, ու չես որոշել, որ դա քեզ է վերաբերվում, կամ դա այդքան կարևոր է, Աստված ուրիշ ձևեր ունի, ապտակներ ունի, թշնամուն թույլ կտա մոտենա քեզ, որ դու հասկանաս, որ Պաստոր, ես այսքան լուրջ խնդրի մեջ եմ։ Այո, թշնամին մեր կյանքում կարող է տեղ ունենալ, որ Աստված թույլ տա իրան գործելու։ Մյուս պատճառները լինում են ոչ թե մեր հետ կապված, այլ են խնդիրների հետ կապված, որտեղ Տերը մեզ առաջնորդում է։ Օրինակ իմ կյանքում ցանկացած նոր ծառայության դաշտից առաջ նման փորձառություններ եմ ունենում։ Բայց այդ փորձառությունների մեջ միշտ կա Աստծո ապահովությունը, դուք նկատում եք, դուք զգում եք, որ դուք ապահով եք, նշի, որ դուք վախենալու բան չունեք։ Դուք այն մի հատ ներքին կամ արտաքին մի հատ ձայն է քեզ ասում, որ դու պաշտպանված ես, հանգիստ ես։ Քո խնդիրը չի։
բայց այն դաշտի խնդիրն է, այն ծառայության խնդիրն է, այն հարցի խնդիրն է, որին Տերը քեզ առաջնորդել է, եւ այնտեղ թշնամու հետ դու արճակատելու ես։ Ճիշտ ոնց որ Տերը ասի, դու այնտեղ թշնամու հետ արճակատում ես, պատրաստ եղիր, հա, զինվիր, չթուլանաս, ասենք ուշադիր եղիր։ Ու շատ նոր ծառայություններ մտնելուց, մանավանդ նոր տարածքներ ծառայություններ գնալուց նման փորձառություններ են եղել։ Շատերը ունենում են նման բաներ, որոնք մանավանդ նրանք, ովքեր կանչված են մարգարեական ծառայության, նման փորձառություններ ունենում, որովհետև Տերը իրանց ուզում է թշնամուն ծանոթացնի, որովհետև շատերիս համար սատանան գրված մի հատ իրականություն է։ Չէ, Տերը ուզում է դու երես առ երես այդ թշնամուն զգաս, հասկանաս, զգաս իր ներկայությունը։ Որտեղ հետո երբ որ դու գնալու ես ինչ որ տուն, ինչ որ մեկին ծառայելու, այդ ներկայությունը պետք է զանազանես։ Դու պետք է երբ որ Տերը կտա քեզ զգացողությունը, դու իմանաս ինչ ես զգում այնտեղ։ Ում ես զգում այնտեղ, ու ինչ պետք է անես այնտեղ։ Համար փորձառությունները հենց այնպես չեն, Աստված խրատում է դրանցով, կամ մեզ ավելի մաքրում է, կամ մեզ պատրաստում է, հանդերձավորում է մեզ խնդրի համար։ Ու դա անում է հենց մեր տենց առաջ տանելու, հա, մեր առաքելությունը իրականացնելու համար, որտեղ մենք կանչված ենք, ինչպես Տերը, սատանայի գործեր ինչ անելու, քանդելու համար։ Ամեն։ Ոչ թե սատանան մեր ընտանիքները քանդի, մեր առողջությունները, մեր ֆինանսները, մեր եկեղեցիները, մենք պետք է իր գործերը քանդենք։ Այդ մենք ենք քանդողները, ոչ թե ինքը։ Միջավայրի առումով։ Միջավայրի առումը միակ առումն է, որ մենք ու Աստված համագործակցում ենք։ Օրինակ, բնության հարցը Աստված է լուծել, թշնամու հարցը Աստված է լուծել։ Ի վերջո, երբ որ Տերը կգա, սատանային կապի 1000 տարի, հետո էլ դրանից հետո բաց թողնելուց հետո էլ հավիտենական կրակի մեջ կփակի իրան։ Մենք այդտեղ գործ չունենք, մենք իրականում մենք քշում ենք թշնամուն։ Այն որ ավլում ենք, պես ասած։ Ուր գնացինք, ասում ենք դու մետալը ոտդ կաշի ստեղից, փոչը դու ստեղ չերևաս, այլ ես ընտանիքի հետ գործ չունես, այլ ես մարդու հետ գործ չունես, Հիսուսյանով հեռացի ստեղից։ Մենք մաքրում ենք, որտեղ հարցը լուծվել է արդեն։ Բայց միջավայրի առումով սա մեր պատասխանատվության տեղն է։ Ինչի մասնախոսք է։ Միջավայրը այնտեղն է, որտեղ մենք ու Աստված համագործակցում ենք։ Ինչ է միջավայրը։ Դա նախ եկեղեցին է։ Այն տունը, այն քաղաքը, որտեղ Աստված պիտի ցույց տա իր փառքը նախ, որտեղ ինչ է աշխարհը ցանկանալու, որտեղ է տեսնելու թագավորությունը Աստծո։ Այն թագավորությունը, որ մենք քարոզում ենք, ոչ թե ավետարանում է գրված ուղակի։ Այն թագավորությունը քարոզում ենք, մեր մեջ պետք է տեսնի մարդը, աշխարհը։ Եթե մենք քարոզում ենք արդարության թագավորություն, մեր մեջ արդարություն պիտի լինի։ Եթե քարոզում ենք ողորմածության թագավորություն, մեր մեջ ողորմածություն պիտի լինի։ Ազնվության թագավորություն, ազնվություն պիտի լինի։ Այն ինչ որ մենք քարոզում ենք, ինչ որ Աստված խոստացել է, խոսել է իր թագավորության մասին, որ գալիքում պետք է լինի, ներկայում պետք է լինի իր տանը, իր եկեղեցում։ Հարաբերս մենք մարդկանց ուղղակի հեքիաթներ ենք պատմում։ Ժուկով ժամանակով մի թագավորություն կար, մի թագավոր կար, չգիտեմ, եւ այլ եւ այլն։ Մարդիկ հոգնել են լսելով ավետարանը։ Աշխարհը պետք է տեսնի ավետարանը, տեսնի Աստծո տանը։ Ամեն, ուստեղ ամեն մեկիս ներգրավման մասը կա։ Ամեն մեկիս մեր չափով։ Մենք Քրիստոսի մարմինն ենք։ Ու ինչպես ձեր մարմինը ձեզ հասցրել է այստեղ այսօր։ Չէ՞։ Եղել է առավոտ արտանակ ձեր աջ հոտք ասի, ես այսօր չեմ գալիս։ Մնացածը գնացեք, ես չեմ գալիս։ Ու ողջ մնացած մարմինը այդ աջ հոտին քաշ տա բերի եկեղեցի։ Չէ։ Ողջ մարմինը միասին է գործել, դրա համար դուք այսօր այստեղ եք։ Մենք չենք հասնի Աստծո թագավորության դրսևորմանը, եթե բոլորս չշարժվենք։ Եթե բոլորս չանենք այն, ինչին կանչված ենք անելու։ Երբ որ մենք մեր պարգևներով, մեր շնորհներով, մեր կոչումներով չնվիրվենք ու չծառայենք Տիրոջը։ Դա համար կարևոր է բացահայտել քո կոչումը եւ ծառայես Տիրոջը քո կոչումով ու պարգևներով իր տանը։ Մյուս բանը, որ կարևոր է, չնահանջես։ Ցավոք նահանջ կա շատերի մոտ։ Եվ որ դու մի բանի ունես, ձեռք ես բերում, դա քո ծառայությունն է, դա քո պարգևի հղկումն է, մշակումն է, մեկ էլ ինչ-որ մի ժամանակ, չգիտեմ, հիպոթեքի տակ ես մտնում, կամ չգիտեմ, ամուսնանում ես, ինչ-որ խնդիրներ են, մեկ էլ թողնում է, ասենք, նահանջ կա։ Կա ժամանակավոր կյանքում պարագաներ կան ու երբեմն պետք է ժամանակավոր դադար ինչ-որ բանից։
Նույնիսկ Աստված 7-րդ օրը դրեց հանգստի համար, հա, դադարի համար։ Բայց 7-րդ օրից հետո դադարից հետո նորից գործում Աստված։ Հիսուս ասաց հայրս գործում է, ես էլ եմ գործում։ Այո, կա դադարի ժամանակ, բայց դադարից հետո լծվի գործի։ Ու դադարը ընդամենը 6-ից հետո 7-րդն էր, մի օրվա չափ էր։ Որոշների դադարը երկարել է մի տեսակ։ Հավիտենական դադար են տվել։ Արտացեք դադարից։ Մի նահանջեք։ Տիրոջ խոսքը ասում է առատացեք, շատացեք Տիրոջ գործի մեջ։ Աղոթեք դրամ, ասեք դեր ինձ շատացրա, ինձ մցրա քո գործի մեջ, որտեղ հիմա առավել քան պետք է Տիրոջ տան մեջ ավելին լինել, ավելին գործել։ Չնահանջեք։ Թող ուրիշները անեն, այսքան արել եմ, հիմա թող ուրիշը անի։ Քո արածը դու ես անելու։ Պողոս ասում է, արդեն թագավորեցիք, արդեն վերջ, երան թե թագավորեք։ Հələ քանի տեր չի եկել Տերը, բոլորիս գործելու ժամանակ կա։ Շարունակեն գործել։ Չնահանջեք։ Միջավայրը եկեղեցում եւ միջավայրը աշխարհում։ Ինչու՞ է աշխարհի մեր միջավայրը։ Այն, ինչը մենք ապրում ենք Աստծո տանը, դա ցուցադրում ենք աշխարհում, հրավիրում ենք։ Իրականում մենք աշխարհից հրավիրում ենք դեպի թագավորություն։ Մեր ավետարանելը դա է։ Մենք դա ենք ավետարանում։ Ոչ թե ուղղակի ավետարանում ենք, գիտես, sense բանա գրված, գիտես, sense բանա գրված, ու մարդն ասում է, այն գրքում էլ էսա գրված, Ղուրանում էնա գրված, ընդեղել էնա գրված։ Հիշում եք Հովանու ավետարանի առաջի ավետարանվածները ովքեր էին։ Ուրեմն Հովանես Մկրտիչը առաջի ավետարանիչն էր, ասեց ահա Աստծո գառը, չէ՞։ Եվ իր աշակերտներից ոմանք, լսելով Հովանեսին, եկան Հիսուսի մոտ, չէ, ասին վարդապետ, որտեղ է քո տունը, եւ ինքը ինչ ասեց, եկեք եւ տեսեք։ Չասեց գնացեք եւ կարդացեք։ Չէ՞։ Եկեք ու տեսեք։ Եկան տեսան, հաջորդ օրը գնացին մեկը իր եղբորը, մեկը իր ընկերոջը, այն մեսիան են, որ գտանք։ Ինչու՞։ Որտեղ եկան ու տեսան։ Հիսուս ասեց գնացեք, քարոզեք, մենք էլ ասում ենք եկեք տեսեք։ Սամարացիքին երբ որ գնաց ասեց եկեք տեսեք։ Եկան տեսան, տարան իրանց մոտ Հիսուսին, մի օր էլ մնաց, հետո էլ ասին հիմա հավատում ենք, ոչ թե որ դու ես ասել մեզ, այլ մենք տեսանք։ Աստված ուզում է իր եկեղեցին այդ եկեք տեսեք եկեղեցի լինի։ Ոչ թե Աստված ասի ավետարանչին գնա քարոզի գրված է, ես մի օր գալիս եմ, այլ գնաս եկեք տեսեք Աստծո թագավորությունը մեր մեջ։ Մեր ավետարանը դա ցուցադրված ավետարան է, թե մեր մեջ, թե մեր անձի մեջ։ Որը որ դու ավետարանում ես Աստծո արդարության մասին, բայց խաբում ես, ստում ես, չէ՞, ժլատություն ես անում, քո ավետարանը արժեք չունի իրականում։ Մարդիկ էլ չեն ուզում լսեն, անկեղծ։ Աշխարհը հոգնել է լսելուց։ Հիմա բոլորը մասնագետ են դարձել քարոզելու, բոլորը իրենց ճշմարտությունն են։ Հիմա աշխարհը դարձել է այդպես առաջարկված ճշմարտությունների աշխարհ։ Բոլորի համար էլ իրենց ճշմարտությունը, բոլորը հավակնում են ճիշտ լինելու։ Հիմա ճիշտը պետք է ապրել, ու ցույց տալ։ Հիմա ճշմարտությունը միայն լոկ տրամաբանական չի, լոկ տենց ապոլոգետիկ չի, որ մենք քարոզում ենք, ապացուցում ենք, մեկնում ենք ճիշտ, դրա ժամանակ անցավ։ Հիմա կյանքի ժամանակն է։ Աստծո կյանքի ցուցադրման ժամանակն է։ Կամ կա կյանքը եւ մարդիկ կգան դրան, կամ չկա այդ կյանքը եւ կգնան իրանց օրինած ուրիշ կյանքերին։ Որտեղ ալտերնատիվ կյանք աշխարհը իրանց առաջարկել է արդեն։ Ավետարանում ենք եւ քանդում ենք, բացում ենք թշնամու գործեր։ Թշնամին լիքը գործեր ունի։ Ու այն ստերն է, որոնք ինքը կառուցել է մարդկանց մտածելակերպի մեջ։ Օրինակ, մի սուտա, որ մեռավ բրծավ ամեն ինչ, չէ՞։ Բացի այն, որ մենք քարոզում ենք Հիսուսի հարությունը, մենք ապրում ենք այդ հարությունը։ Ու մենք կարծեմ Պավել եղբոր հոգեվասական եկեղեցու եղբոր վկայությունն է, որ իր համար իր երկու ընկերը ապաշխարում են, ինքը դեռ չէ։ Ու այդ ընկերը վկայում է, տենց Պավելը չի լսում ոնց, հետո մյուսը ասում է աղոթեմ քո համար, ուսում է աղոթել, ու նենց սրտանց աղոթում Պավելը ասում է Տեր Աստված, եթե դու կաս Աստված, ես քո փոխարենն էի, այս մարդու աղոթքը կլսել, նա ինչ մեղք է, այս մարդու տառապում է իմ համար։ Ես չեմ աղոթում որ դու կաս, բայց եթե դու կաս,
հաստատ պետք է լսես ես, ու հաստատ լսում այո, հփում է իրան։ Որը մենակ քարոզելով չի վկայելով, ապրելով է։ Սոտերից մեկը է դա, որ կյանքը սրանով է։ Մարդիկ պետք է մեր մեջ տեսնեն, որ մենք կյանքից առավել գնահատող բան կան, որ մեր կյանքը այս կյանքից այն կողմ է գնում։ Մենք այս կյանքից այն կողմ գնահատվող, ապրող, ձգտող իրականության ենք հավատում։ Դավար պատրաստ ենք այս կյանքում ինչ-որ բան կորցնելու, նույնիսկ զիջելու, որտեղ ավելին ընդեղ ենք ձեռք բերում։ Այլ որ քեզ ասում եմ, ոնց դու գնում ես ամեն Կիրակի ծառայության, հա գնում եմ։ Հələ փողել ես տալիս, հա տալիս եմ։ Բայց հիմար չես, սա փողի համար է։ Չէ, փողի համար չի։ Ես տեսել եմ, ես անձամբ հանդիպել եմ Աստծուն։ Ես հանդիպել եմ Աստծուն։ Ավելին կանգ ու պատկերացնում ես։ Ու մարդիկ կլսեն այդ, որովհետև իրանց մտածելակերպի մեջ ամեն ինչ փողի համար է։ Ամեն ինչ այս կյանքում է, վաղը մեռնել կա, ապրենք, չէ, ուտենք խմենք, որտեղ վաղը մեռնել կա։ Ու դա մի հատ մեծ սուտ է, որ թշնամին խաբել է։ Պետք է քանդել այդ սուտը։ Ու ապրել ուրիշ կյանքով, իրական կյանքով, կյանք, որ անցնում է մահից են կողմ։ Թուղթ ու գրեր, գուշակություններ, հորոսկոպներ, պետք է խոսել դրա մասին։ Խոսել իրապես, բացել դա։ Չասել դե մի իրանց հավատ, չէ, այս աշխարհը Տիրոջ աշխարհն է։ Այս աշխարհը պետք է դառնա Տիրոջ տաճարը, ու մենք ենք կառուցում այդ տաճարը, տանելով իր ներկայությունը, տանելով իր ճշմարտությունը։ Ճիշտ է, մենք չենք բռնանում մարդկանց վրա, բայց եթե մեկի տուն մտար տեսար, չգիտեմ, բանը կախած, այդ իրենց գորոսկոպի, չգիտեմ ինչ, խոսա։ Ասա գիտես որ դա սուտ է։ Քո կյանքը ճակատագիր Աստված է որոշում։ Ոչ թե, չգիտեմ, այս ինչ աստղը, այն ինչ մոլորակը, չէ, դու Աստված եք որոշում։ Հարի իսկ քեզ ավելի լավ ճանապարհ ցույց տամ, որ դու ուզում ես կյանքում հաջողվես, իմաստավորես քո կյանքը։ Պետք է խոսել, բացահայտել, աղոթել, վկայել։ Որտեղ հաստատ վստահ եմ, ձեզանից ոչ մեկ չի ուզում որ իր սիրելին հավիտենական կրակի մեջ լինի։ Որ մի օր դատաստանի օրը նայեն ինձ ու քեզ ու ասեն դու ինչ չասեցիր։ Դու գիտեիր, բայց դու ինչ չասեցիր։ Դու հոգ չարեցիր իմ համար։ Դու ինձ բավարար չսիրեցիր։ Այո, արդարություն կա մարդիկ, ովքեր կգնան կրակ, բայց կարծում եմ կլինի մեր բաց թողնված հնարավորությունների ափսոսանքն էլ։ Հավատում եմ չենք ուզում, չէ՞։ Երկիր իր լիությունով Տիրոջինն է, ու ինչպես ջրերը լցնում են ծովերը, այդպես պիտի Աստծո գիտության ճանաչողությունը կամ Աստծո փառքի գիտությունը լեցնի աշխարհը։ Սա Տիրոջ ծրագիրն է։ Ու Տիրոջ հրամանն է, գնացեք ավետանեք ազգերը։ Ու դա մեր գործն է։ Ու Տեր ասեց, գնացեք, չասես գնացեք արեք, ես երկնքում կսպասեմ մինչև վերջացնեք։ Ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ու երբ որ մենք գնում ենք, Տիրոջ հետ ենք գնում։ Նամար չկա ուժ, կարողություն, որպեսզի դիմակայում ես։ Մեր բնության հարցը ներսում լուծել է Աստված դրա հարցը։ Թշնամու հարցը դրսում լուծել է իր հարցը։ Որում ամեն գնանք ու կառուցենք այդ։ Ամեն։ Եկեք կանգնենք իր առաջ։ Կանգնենք այդ որոշումով։ Երկիրը, աշխարհը նորից Տիրոջ տաճարը դարձնելու այդ մեծ որոշումով։ Ամեն մեկս մեր չափով։ Աֆրիկյան մի լավ ասացված կա։ Մեծ փղին ուտում են կտոր։ Մինա ինչքան մեծախնդիրը բարեկամներդ շատ են, անհավատ կամ ընկերներդ։ Հերթով լուծի հարցերը, կտոր առ կտոր, աղոթիչ Տերը ուն ցույց կտա, խաղաղության որդի կա իրանց մեջ։ Տերը այդ ռազմավարությունը տվեց իր աշակերտներին, ասեց որ կմտնեք գյուղ, հարցեք որն է արժանի տունը, մտնեք այդ տունը, ասեք խաղաղություն ձեզ, եթե խաղաղության որդի կա, հանք չի իրա, մարդ գտեք, խաղաղության ով է առաջինը, ում միջոցով է Տերը գործում այնտեղ։ Աղոթեք, Տերը ձեզ ցույց կտա, վկայեք իրան, Տիրոջ սիրո մասին, Տիրոջ քաղաքացիության մասին, բերեք եկեղեցի, բերեք տասնյակ։ Հետո մյուսը երկուսով երրորդին, երեքով չորրորդին, հինգով 10-ին, 1000-ին։ Ամեն։ Ինչ դա խնդիր Աստծո, Աստված խնդիր չունի, Աստծո խնդիրը մենք ենք։ Մեր ծուլությունը, անպատասխանատվությունը, վախը, անօգնությունը։ Ուրիշ ոչ մի բան։ Աշխարհի հարցերը Տերը լուծել է։ Աշխարհի մեջ դժվարություն կունենանք, բայց չվախենաք Աստծո։ Ես աշխարհին հաղթել եմ, աշխարհի հարցը լուծած է։
Մեր հարցը լուծած չի։ Եկանք իր առաջ։ Մեր Աստված, մեր Հայր, շնորհակալ ենք, որ աշխարհը քո տաճարն է, քո փառքի բնակության վայրն է, ու դու երազում ես, դու ցանկանում ես։ Քո որդիները քո փառքը տանեն ու երկին ինչպես Մարգարետ խոսել ես։ Ոչ թե ազգերի